Բարև ձեզ ժողովուրդ ջան։ Ես օրական մոտավորապես 10,000 քայլ եմ անում ամեն օր։ Այսօր որոշեցի այդ քայլելու ընթացքում մի հատ էլ տենց վիդեո անեմ ու իմ մտքերով կիսվել։ Ուրեմն ուզում եմ խոսել JD Vance-ի այցի մասին Հայաստան ու Ադրբեջան։ Ուրեմն այդ այցը այստեղ ինչ-որ տենց բուռն ռեակցիաներ, բուռն քննարկումներ առաջացրեց, մի կողմը մի խինդ, մի ուրախություն դա դրել, մի էյֆորիայի մեջ ընկել, վայ, այս ինչ պատմական այց, աննախադեպ, չգիտեմ ինչ, մյուս կողմն էլ այդ գերմանային ընդդիմությունն էլ թե բա ողբ լացուկոց, այս ինչ եք անում, Պուտին հոպարին, մեր մեծ հոպարին ջղայնացնում եք ավելի, ուզում եմ երկուս կողմերին էլ ասել ինչ ա պատահել ժողովուրդ, այդ հանգստացեք, խորը շունչ քաշեք, այսպես մոտավորապես։ Ժողովուրդ ջան, ընդամենը Ամերիկայի վարչակազմի երկրորդ մարդը եկել էր Հայաստան։ Ու եկել էր Հայաստան իր պետական շահերը սպասարկելու համար։ Ուրիշ ոչ մի բան չկա։ Ինչ ա պատահել, ինչ է կտենց շուխուր աղմուկ դրել, տենց էյֆորիա, տենց չգիտեմ ող լացուկոս դրել։ Այդ մարդը ներկայացնում է իր պետության շահերը, այսինքն իր պետությունն այստեղ տարածաշրջանում որոշակի շահեր ունի, մարդն եկել է իր պետության շահերն առաջ տանում։ Այն որ հենց է պատահել, որ իր պետության շահերը համընկնում են տարածաշրջանի այս երկու երկրների շահերի հետ, դա իհարկե լավ է, բայց ուզում եմ ասել, որ դա այնպես չի, որ Հայաստանի փրկությունն է կամ Հայաստանի կործանումն է, չէ, ու այնպես չի, որ դա Հայաստանի այս ներկա վարչակազմի ձեռքբերումն է։ Ընդհանրապես Հայաստանի այս ներկա վարչակազմը, այս Նիկոլեն Կպենք, տես այդ հատկություն ունեն։ Իրենք հնազանդ են։ Իրենք բոլորին հնազանդ են։ Ով ինչ դեմ է տալիս ստորագրում են։ Նկատել եք, ռուսները կլինի, եվրոպացի կլինեն, ամերիկացի կլինեն, թուրքերը, ադրբեջանցի, ինչ դեմ են տալիս, սրանք ստորագրում են, համաձայնվում են, զիջում են, հնազանդ են, բոլորին հնազանդ են, բոլորի շահերը սպասարկում են, բացի Հայաստանի Հանրապետության։ Այնպես որ ուզում եմ ասեմ, ժողովուրդ ջան, մի բան իմացեք էլի, ամերիկացին, եվրոպացին, չինացին, չգիտեմ, թուրքը, ռուսը, ով ուզում է լինի, իրենք իրենց երկրի շահերն են առաջ տանում, ուրիշ ոչ մի բան, մեր սիրուն հայկական աչքերին չեն կարոտ։ Հա, ու հեսա կանդրադառնամ այդ դրոններին, որ հետը բերել էր Վենսը, իհարկե շատ լավ դրոններ են, և դա դրական և լավ տեղաշարժ է, հա, Հայաստանի համար, ուղղակի դե մի հատ փոքր նրբություն կա, էլի, դա մի հատ կաթիլ է ծովի մեջ, հեսա մի հատ ես մութ տեղն անցնում, դա աշտաշն կամուկ չի, Այդ է ժողովուրդ, այսինքն մեր ու Ադրբեջանի ռազմական
բալանսը այնքան հիմա շեղված է ի օգուտ Ադրբեջանի ու ի վնաս Հայաստանի, որ այդ մի հատիկ այդ 3 հատ 4 հատ ռոմերը այդ կաթիլ անդամը ծովի մեջ։ Ես ուզում եմ որ հստակ հասկանանք էլի։ Հա, մեկ էլ մի բան էլ ասեմ, ինչ էլ ուզում ա լինի, մի հատ բան հասկանանք, մի հատ բան ֆիքսենք։ Հայաստանի ներկա վարչակազմը Նիկոլայենք, ԿՊ-ենք ու նաև իրենց գրպանային ընդդիմությունը իրենք չեն սպասարկում Հայաստանի շահերը ու հայ ժողովրդի շահերը։ Իրենք սպասարկում են իրենց նեղ շրջանակների շահերը։ Ինչ անում են իրենց աթոռների համար են անում։ Այնպես որ ամերիկացին կլինի, ռուսը, ճապոնացին, չինացին, չգիտեմ, թուրքը, ով ուզում ա լինի ժողովուրդ։ Մենք մեր հույսը պիտի դնենք մեզ վրա, այլ ոչ թե օտարների վրա ու ինչ-որ օտար փրկիչներ ման գանք, օտար փրկիչներ գտնենք, ովքեր մեզ կփրկեն, մեզ կհանեն այս ծանր իրավիճակից։ Չէ, ժողովուրդ։ Մեր պատմության ընթացքում ինչքան մենք մեր հույսը դրել ենք օտարների վրա, այնքան տուժվել ենք։ Այնքան կոտորվել ենք, տարածքային կորուստներ ենք ունեցել։ Միշտ այդպես է եղել։ Ռուսների վրա ենք հույս դրել, կոտորվել ենք, կորուստներ ենք ունեցել։ Թուրքերի վրա, թուրքերի հետ փորձել ենք լեզու գտնենք, նույնը, չգիտեմ, այդպես է եղել, միշտ այդպես է եղել։ Հիմա էլ այդպես։ Արցախում ինչ եղավ։ Ռուսների վրա հույսներս դրեցինք, ու տեսանք ինչ եղավ։ Հիմա Արցախը հայկական չի։ Չնայած Արցախը միշտ եղել է ու միշտ լինելու է հայկական։ Այդ ժամանակի հարցը։ Մենք հետ ենք բերելու Արցախը։ Ժամանակավոր հիմա Հայաստանի հսկողության հայկական զինված ուժերի վերահսկողության տակ չի, այլ թշնամու վերահսկողության տակ է։ Բայց մենք հետ ենք բերելու։ Մեր սերունդը կլինի, մեր երեխեքի, մեր թոռների, թե մեր ծոռների սերունդը կլինի այդ տարածքը հայկական տարածք է, հայի ինքնության մի մասնիկն է ու պիտի հետ բերվի, որովհետև հակառակ դեպքում տեսնում եք էլի ինչ եղավ, Արցախից հետո անցան Հայաստանի։ Թե բա տանկ պրծնենք, տվեցինք պրծանք, ոչ իհարկե։ Բայց հիմա լավ անցնեմ բուն թեմայից, JD Vance-ն եկավ, մարդն իրա պրոտոկոլային այդ խոսքերն ասեց, մտքերն ասեց, պրոտոկոլային այց կատարեց Ստեփանակերտ, Եղեռնի ուշարձան, ճիշտ է այնտեղ շատ ամոթ բան ստացվեց իր կողմից, այդ նկարը դրեց իր էջում, գրեց, որ հայցելել է հայերի ցեղասպանության հուշամալի Ստեփանակերտ, հետո ջնջեց այդ փոստը։ Հետո ասեց, որ աշխատողը սխալմամբ է դրել այդ փոստը։ Այդ էլ ձեր Ամերիկայի երկրորդ մարդը։ Թրամփի տեղակալը։ Այդ մարդիկ իրենց շահերն են առաջ տանում, իրենց շահերից չէր բխում հայկական հայոց ցեղասպանության մասին փոստ անել։ Ջնջեց մարդը։ Դա այդպես է, աշխարհը, ժողովուրդ, աշխարհը այսօր հարաբերվում է շահերով։ Ուրիշ ոչ մի բան, ոչ մի էմոցիա, ոչ մի բան։ Շահեր կան, շահեր համագործակցում են։ Չկան շահեր չեն համագործակցում։ Շահերը հակասում են իրար։ Թշնամություն, պատերազմ, կոնֆլիկտ եւ այլն։ Այդ է ժողովուրդ։ Այնպես որ մի կողմ դրեք այդ էյֆորիան ու մի կողմ դրեք այդ ողբը, ոչ մի բան էլ չկա։ Մենք ընդհանրապես պիտի կարողանանք այս իրավիճակից մաքսիմալը ստանալ Հայաստանի Հանրապետության համար։ Բայց մի բան եմ ուզում ասել, որ
Այս ներկա վարչակազմը, այս կոլենք կպայինք, քան որ իրանք թշնամոյթ համագործակցողների եւ վարչակազմը իրանք չեն կարողանում մաքսիմալ օգուտ ստանալ այս իրավիճակից, այս հնարավորություններից, որ ընձեռնվել է Ամերիկայի հետ կապված շահերի համընկնումով չեն կարողանում։ Այդպես է, հնազանդները, թշնամոյթ համագործակցողները, կարճ ասած կոլաբորացիոնիստները մտածում են միայն մի բանի մասին, իրենց աթոռների մասին, իրենց աթոռների, իրենց դիրքերի, իրենց ռեժիմը պահելու մասին, որի ոչ մի բան իրենց չհետաքրքրում է։ Ու այս էլ ինչ իրանք անում են, այդ Ամերիկայի հետ փաստաթղթերը, այդ համաձայնագրերը, դրոնները, այդ սա պոպուլիստական քայլեր է, սա ընդհանրապես իրենց աթոռներն ամուր պահելու համար։ Ոչ մի բան ժողովուրդ, ոչ մի բան չկա դա։ Այդ մարդիկ բազմիցս ապացուցել են, որ իրանք թշնամոյթ համագործակցող խմբակ են։ Ու ոչ մի խաղաղության էլ իրանք չեն տանում իրականում, բայց լավ, դա մենակ առանձին թեմա է։ Դրոնները իրականում շատ լավն են, այդ վիբետները, մի քիչ հետաքրքրվեցի, շատ լավ դրոններ են, բայց այլ եմ ասում, դա ընդհանրապես կաթիլ է ծովի մեջ։ Դա մեր ու Ադրբեջանի ռազմական հավասարակշռությունը չի փոխում։ Այսօր Ադրբեջանը շատ ավելի զինված է, շատ ավելի մեծ բյուջե ունի ռազմական, դա այդպես ասեցի մտքերով կիսվեմ ու այդ էյֆորիան ու այդ ողբը դնենք մի կողմ ու հասկանանք, որ աշխարհն այսօր հարաբերվում է միայն շահերով։ Բազմիցս դրա ապացույցներ կան, էլի պետք է փաստերին ուղղակի պարզ աչքերով նայել։ Հա, ու մի բան էլ ասեմ։ Ուզում ես խաղաղություն պատրաստել պատերազմի հետ, իզուր չի ասված, այդ շատ ճիշտ ու դարով ապացուցված բան է։ Ու մեզ կհարգեն, ու մեզ հետ կսկսեն համագործակցել, մեզ դաշնակցային հարաբերություններ կունենան այն ժամանակ, երբ որ մենք սկսենք զորանալ ու սկսենք դիմադրել, այլ ոչ թե հանձնվել, այլ ոչ թե հնազանդվել։ Նա շատ պարզ օրինակ բերեմ, որ այսօր աշխարհից առաջ է։ Ուկրաինա պետության օրինակը։ Այդ պետությունը դիմադրեց։ Ճիշտ է, կորուստներ ունեն, տարածքային կորուստներ ունեն, մարդկային մեծ կորուստներ ունեն, բայց դիմադրեցին ժողովուրդ։ Դիմադրեց այդ պետությունը, այդ երկրի նախագահը, այդ երկրի ժողովուրդը դիմադրեցին։ Այդ այլանդակ ռուսական ֆաշիստական բանակին դիմադրեցին։ Մինչև հիմա դիմադրում են ու ռուսական բանակի ողնաշարը կոտրել են իրենք։ Ու այն որ Կիևը 3 օրում բան տենց մի շաբաթում տենց խոսում են, չէ՞, այդ ռուսական այդ քարոզիչները։ Տեսեք ինչ եղավ։ Կոտրեցին, դիմադրեցին, ռուսներին կոտրեցին ու հիմա ինչքան դաշնակիցներ ունի Ուկրաինան։ Ճիշտ է, պատերազմի ավարտը չի երևում ու ցավոք ընդ շարունակվում է խաղաղ բնակչության կոտորածը ֆաշիստական ռուսների կողմից։ Տերորիստների նման են իրենց սպանում են ռուսները։ Խաղաղ բնակչության ռմբակոծում սպանում են, ուղղակի շենքերը տրաքացնում բան։ Բայց այդ ազգը ու այդ պետությունը շարունակում է դիմադրել։ Ու իրանց օգնում են, դաշնակիցներն գալիս են ու օգնում են։ Հա, վերջը չի երևում, իհարկե, համաձայն եմ, վերջը չի երևում, sense ասած Ռուսաստանի վերջնական ծնկի չեն բերում, չեն սաստում, բայց այդ ցավոք է աշխարհը ցինիկ է, այդ ուրեմն ինչ շրջանակների շահերից չի բխում Ռուսաստանի վերջնական սաստելը կամ վերջնական պարտության տանելը, ասած։
Էտա, աշխարհն էտա։ Կարում եք դիմադրեք, գոյություն ունեցեք, չեք կարում, չեք դիմադրելու, հրաժարվում եք դիմադրելուց, հնազանդվում եք թշնամուն, վերանալու եք, խորելու եք, էտա։ Աշխարհն էտա է, ժողովուրդ։ Այդպես, ասի մտքերով կիսվեմ, սա իմ անձնական մտքերն են, եթե հավանում եք, խնդրում եմ լայքեք այս վիդեոն, մեկնաբանություն թողեք, ձեր կարծիքները գրեք, ես կարդում եմ մեկնաբանությունները, այդպես ուղղակի իմացեք, ոչ մի բան չկա, ոչ մի բան ինչ-որ արտասովոր, ինչ-որ պատմական այդ չկա։ DJ Vance-ը, թե JD Vance-ը, մարդը եկավ, իրապետության շահերը ներկայացրեց, պրոտոկոլային ինչ-որ քայլեր արեց, ինչ-որ խոսքեր ասեց, դրոնները վաճառեց մեզ վրա, 11 թե 12 միլիոն դոլարով ու գնաց Ադրբեջան։ Վերջ, այդքան բան։ Գնաց այնտեղ էլ նույն էլի պրոտոկոլային խոսքերը, այցերը, իդեպ այցելեց շահեդների ուրակ Բաքվում, այդ են մարդիկ են, այդ մարդկանց պուրակն է, ովքեր Արցախյան առաջի պատերազմում մասնակցել զոհվել են, բայց նաև այնտեղ կան մարդիկ, ովքեր Բաքվում ու Սումգայիթում հայերի կոտորածներին են մասնակցել։ Էդ էլ ձեր Ամերիկան, էդ էլ աշխարհը ցինիկ է, ժողովուրդ ջան, իմացեք։ Մարդկային արժեքներ, բան, պետությունները նման բաներով չեն հարաբերվում։ Միայն շահեր։ Ոնց որ ասում են չկան հավերժ թշնամիներ ու հավերժ բարեկամներ, կան շահեր։ Այդպես։ Եվ խնդրում եմ էլի, ես ոչ նիկոլական եմ, ոչ ռոբական եմ, ոչ սերժական եմ, ոչ լևոնական եմ, ոչ պուտինական եմ, ոչ թրամփական եմ, բոլորը ինձ համար մեկ են, բոլորը հավասարապես անընդունելի են։ Ես հայկական եմ ու հայաստանյան եմ։ Չգաք էլի գրեք, այ դու պիցա եկել, բան, չգիտեմ ինչ, չէ, ժողովուրդ ջան, բոլորն էլ ինձ համար հավասարապես անընդունելի են։ Ես ուզում եմ այս երկրում լինի նորմալ վարչակազմ, մեծամասնության կողմից ընտրված, ընդունելի վարչապետ ու խորհրդարան։ Դրա համար ես դրանց բոլորին դեմ եմ։ Այդքան ժողովուրդ ջան, շնորհակալություն, այսօր մտքերովս ուզեցի կիսվեմ, իմ ինֆորմացիայով, իմ պատկերացումներով կիսվեմ, որպեսզի եսի դուք էլ էլի մտածեք այս ուղղությամբ, որ այդ էյֆորիան ու այդ ողբը դնեք մի կողմ։ Պետք է լինել ուղղակի սառը, զգացմունքները դնել մի կողմ ու մտածել Հայաստանի շահերի մասին։ Այդքան բան, շնորհակալություն, ասել սենց չգիտեմ ինչքանով է երևում, Հրազդանի կիրճն է, Դավթաշեն կամուրջի տակից, իրականում ամառը շատ ավելի սիրուն է այստեղ։ Այդքան է, շնորհակալություն ժողովուրդ ջան, լավ մնացեք, առայժմ։